Կա այնպիսի համոզմունք, որ ներդրումները դրանք բարդ են, պետք են խորը գիտելիքներ, ֆինանսական կրթություն, մեծ գումարներ սկսելու համար։ Այսպես մտածում են մարդիկ և չեն սկսում։ Մտածում են, սպասում են և այս ընթացքում կորցնում են ներդրումային ոլորտում ամենակարևոր գործոններից մեկը՝ ժամանակը։ Այսօր ներդրում անելու գործընթացը բավականին հեշտ է։ Պետք է ընդամենը հասանելիություն ունենալ ֆինանսական շուկաներին, որի հնարավորությունը շատ ներդրումային հարթակներ այսօր Հայաստանում տալիս են։ Ներդրումներ հնարավոր է անել սկսած շատ տարբեր գումարներից, օրինակ 100-200 դոլարով հնարավոր է ներդրում անել ETF-ներում, որոնք հետևում են մեծ ինդեքսներին, օրինակ S&P 500-ին, Nasdaq-ին, և այսպիսով ստացվում է, որ 100 դոլարով ներդրում եք անում միաժամանակ ամերիկյան խոշորագույն 500 կազմակերպությունների մեջ։ Նույնիսկ վենչուրային ոլորտը, որը սովորաբար համարվում է բավական մեծ ներդրումներով դաշտ, այսօր հնարավոր է մուտք գործել ընդամենը 10,000 դրամից սկսած։ Եվ այս ամեն ինչը իհարկե ներդրումները դարձնում են էլ ավելի բաց, հասանելի և գնալով էլ ավելի մասսայական։ Սկսեք քչից, եղեք հետևողական և թողեք, որ ժամանակը աշխատի ձեզ համար։